Asla dört ne polor. Paraya kurcalık. Paro ve gere. Asme aslı zor dolu. Dolu. Vur madur bir şey. Hüsus hoş kabri. Sıntıra bizim de şek kişi. Gerek bayız anışı de. Tavçaragan çoğu sıkla. Nayesek, sürevi yakpariyat kuyruyor. Sezi yakpari kul gülüsen. Onu bir yakpari kul ısayla tirun çe. Yapılmak ve gün yakpari gise, gam kul gise. Adiga sur pokiyen, sırtvat, pokiyov buka, gümodena, makul, lüysov. Yapılmak ve yakpari kul gülla, Hisus'a amenun gisire. Astvaz gise ankan sirets aşkarı, որ իր մեկ միացին ոտին դվավ, աշխար ասել է մարդկությունը, մարդկություն աշխար կշատ գսիր աստված, անորա մար գուզե ամեն մարդ պրգվի, չուզ էր ոյվ է մեկը գորսիվի, որով մենք շինված ենք աստծո թեմքով, աստված իրան մեզի ստեղծեց իրան նմանությամբ, որովհետև մեզի շատ գսիր աստված, բայց մենք ալբետք է Գիտնանք մեր կյանքը ինչպես գաբրինք Աստծո ճամփուն մեջ։ Դեևս աշխարհը շատ տարբեր-տարբեր ճամփաներ կան, բայց որ այն ճամփաները մեկ եթե հետևի, իրեն ավելի սադարայական ճամփաներ կդանի։ Աստված չուզեր ոյևը մեկը գործվի, որովհետև դժմիտ է, մենք Աստծո ճերակորձն ենք։ Ոնակին եպոր պան մու դիշինես չերքովը, չերեցի գես, չես ուզեր գորսիվի ատպանը, ուզես բահել, աբագի մեջ կտնես, դուպի մեջ կտնես, որ չգորսիվի։ Աստված ալ մեզի իրեն նմանությամբ ընդրեց և ստեղծեց, որ մենք չգորսիվինք, որ իրեն հավիտենական կյանքին արժանի իրլանք։ Ամենուս կգանչի Աստված, Անորամար աս եգերացիները շինվեցավ, մեր հայրերը շինեցին աս եգերացիները, կալեցնե և որդնություն արնեք հայրը, որդին և սուրպոքին, ամեն։ Բրավո, Վարազդակ, բրավո։ Հիմա կհրավիր եմ Անդրեյ Կարապետյանը, որ մեզի զվարճացնե մի քանի երկերով։ Մինչև Անդրեին մեզ ներգայացնել իրեն հայդակիրը, գուզեմ հայտնել իմին խորին շնորհակալությունս դիգին Մարգի Փարսեկյանին, որը մեր գիրակնորոյայ պիտիեի ղեկավարն է անցած տարի և այս տարի և բոլոր ուսուցչական ուսուցիչներին հետ միասին ցերք ցերքի տված միշտ կգազմագերբե աս մերին ծերնարկները, գուզեմ հայտնել իրեն խորին շնորհակալությունս, ինչպես բոլոր ուսուցիչները։ Մեր մեջ կգտնվի our star student Անդրե Կարապետյան։ Kaç fark adam stone aysor tanrı dolay hayas polar donmadı ne u baş badan heyos ne u kaç fark tagar teyes buke sagay kide dayaç vatanı kaç hayedi ki uzayon ki miyan baş var ve anlamam hayedi ki baş var vatan Tolda etas kof kız gata. Thank you.
Եվ կանգնած եմ խաչի մոր, ու մտքով էլ գնայիմ, հետ գնայիմ աչյալին, ու պակ ուրամ խաչյալին, հետ գնայիմ աչյալին, ու պակ ուրամ խաչյալին, եվ գնայիմ աչյալին, վրան թավված այունին, Գործած ավուլ թավիդյան ու պարգություն աշխային։ Եվ գնայիմ արխաչին, վրան թապված այունին։ Գործած ավուլ թավիդյան ու պարգություն աշխային։ Խաչը եղավ ինձ համար, ինձ կամ տվող մանանան, ու ինձ արձավ ճանապար, կարը ճամպար խաչյալին։ Այն ծացան ճանապար, հավեր գնգերին ճանքին, որ եվ կնայիմ անխացին, վրան թավված այունին, որ դարձան ու թավիդյան, ու պրգություն աշխարին, եվ կնայիմ անխացին, վրան թավված այունին, որ դարձան ու թավիդյան, ու պրգություն աշխարին, Ու ես ելա հայամին, խաչի վրա ծապվածին, որ զորացուց ինձ ընմիս, կավ է դնգ է իմ գյանքին։ Որ զորացուց ինձ ընմիս, հավ է դնգ է իմ գյանքին։ Եվ գնայիմ ան խաչին, վրան ծապված այունին, որ դարձավ ու թավիդյան, ու պրգություն աշխային։ Եվ գնայիմ ան խաչին, վրան թավված այունին, որ դարձավ ու թավիդյան, ու պրգություն աշխային։ Գիտեք, ընդհանրապես դեր հայրը գելա գխոսի, սո այսօր ինձ վերջի վայգանիսա, որ չի գրնար գենալ, սո ստիպված ես եմ եմ սիլլալը։ Սուրբ կիրկե մի հատ պամոգ ուզեի գարտալ, եվ ի խնդրի, որ դիգին Թալինը կա, եվ մեզի ատ համարը գարտա։ Գիտեք, այսօրվա մեր սուրբքի ընթերցանություններեն մեկն է, եվ ստույկ կպացադրե, որ աս շրջանը ինչու բակը պրնենք, բակը գպրնենք Հիսուսին օրինագին հետևելով, Հիսուսը մգրդվել են անմիջապես հետո, կնած անաբատ 40 օր և 40 գիշեր, անաթի ծարավ աղոթելով, հոգևոր գյանք անցնելով, սատանային գոմեն ինքը, ատրենք սեն թեմթ, փորձվեցավ։ Բայց ինքը իրեն օրինագին հետևելով գնենք մեծ բակը, բայց մեծ բակ ունի ավելի խորը իմաստ։ Այնիկա ժամանակ մնե, որ մենք աղոթով ծոմաբահությամբ աղոթ գնենք, որպեսի աստված մեր աղոթները լսե և պատասխանե։ Ատկեց բացի միայն աղոթելը չէ, աստված ուզե, որ ուրիշներույա օգնենք, ճիշտ աս համարը, որ այսօրվա մեր եկեղեցի առաջի Սուրբ Քրկի ընթերցողությունն է, Եսայի քրկի 58-ը չապտերը, 1-14 ամենը, բայց 6-11 բիգարտան, որ ստույկ այս մասը իրապես կպացադրեգը, որ ինչպես պիրի աս շրջանը անցնենք։ Սո բի խնդրեմ, եթե դիգին Թալինը կա, ինք հաղվոր հայրենքը գարտա, դոր համար ես չոմ զրգը գմգմալով գարտան, ինքը շատ կեղեցիկ կգարտա, եմ մեզի գարտան է ասիկա արդեն ինքը համարը, ինքը գպացադրեգը, որ աշրջագայքը աս բահը, որ բիրի ծոմաբահությամբ անցնենք, պետք է հոգևոր գյանքերնուս մեջ փորձեր ունենք, ճիշտ ասիկա գպացադրեք։ Ես բոլոր գինին խմեցի, բայց գինի չէր։ Գինի է, բայց
Եսայի 58-51 համարներուն 6-րդ համարը գսեն։ Իմ ընդունված ծոմաբաությունս աներավության գաբերը քաղելը, լուծին գաբերը լուծնելը, հարստադության գարողները ազատ թողելու, ամեն լուծ գդրելը, հացը անոթիին բաժնելը, տապարագանը դնանները դունդ ընդունիլը, մեղմը հակվեցնելը, ու մարմինը անդեսելնելը, այն ադենքու լույսը առավոտի բես պիտի ձակի, ու բժշկությունը շուտով պիտի հայտնվի, քու արդարությունը քու առջևը պիտի երթա, ու դերոջը փառք քու եդևը պիտի բաշբանե, այս ադեն պիտի գանչես և դերը պիտի պատասխանե, պիտի աղագես ու անիգա պիտի ըսե, ահա ես, եթե քու մեջը լուծե, մատով ցույց մեջ, աղբյուրի պես պիտի ըլլաս, որուն չուրը պիտի բաքսի։ Thank you. Կպացադրեգը որ այս համարները քիչ մի հին հայրենով է, անգլերենը ավելի բարձր,